Գյումրու Արամ Սարգսյանի անվան խաղերի մանկապատանեկան մարզադպրոցի վոլեյբոլի տղաների ու աղջիկների թիմերը գլխավոր մարզիչ Եղիշե Մանուկյանի ղեկավարությամբ արդյունավետ պարապմունքների միջոցով փորձում են լրացնել այն բացը, որն առաջանում է պաշտոնական մրցումների ընդմիջումների ընթացքում։ Աղջիկները դեռ 1 տարի ժամանակ ունեն մինչև Հայաստանի 20 տարեկանների պաշտոնական առաջնությունը, իսկ ահա վոլեյբոլիստները հասցրել են մասնակցել Հայաստանի ձմերային վոլեյբոլի գավաթի խաղարկությանը, որտեղ եզրափակիչ մրցավեճում 1-2 հաշվով զիջել են մայրաքաղաքի բանակայիններին ու անացել արծաթե պարգևի։ Տղաների թիմը այս տարի կարելի ասել իրանց գործը, որն որ պետք էր ամենակարևորը ծմերային գավաթի ժամանակ անցկացվող մրցումներին Գյումրի քաղաքում անցկացված ավանդական մարզաձև է տարի Գյումրի քաղաքի համար ծմերային գավաթը եւ կարողացան գրավել ոչ ցածր տեղ փող չեմպիոն երկրորդ տեղ արծաթե մեդալագիր, բայց կարող են նաեւ առաջ տեղի համար պայքար մղել։ Մոտ 1 տարի ինչ աղջիկների թիմը գործում է Գյումրի քաղաքում, ցանկություն ենք վոլեյբոլի աղջիկների թիմը վերականգնել մարզաձևը, շատ գեղեցիկ է, շատ հաճելի որ աղջիկները զբաղվում են վոլեյբոլ մարզաձևով։ Աղջիկները հաճախ են համատեղ մարզումներ անցկացնում տղաների հետ, ինչը Եղիշե Մանուկյանի հավաստիացմամբ մեր վոլեյբոլիստուհիներին արագ աճելու լավ հնարավորություն է։ Արդեն պատրաստ են պաշտոնական փորձություններին, հավաստիացնում է աղջիկների անունից հիմնական կազմի վոլեյբոլիստուհի Քրիստինե Ջանիկյանը։ Ընտրել եմ վոլեյբոլը, որովհետև շատ եմ սիրում վոլեյբոլ մարզաձևը։ Ես շատ ուրախ եմ, որ Գյումրի վերջապես ունեցավ աղջիկների հավաքական։ Մեր նպատակն է Հայաստանի առաջնությունում լավ հանդես գալը։ Իսկ տղաների թիմն արդեն մեկնարկել է Հայաստանի առաջնությունում ու թեև գլխավոր իրադարձություններն արջևում են, գլխավոր մարզիչը նշում է թիմի հիմնական կազմի խաղացողներին։ Նրանք են Սուրեն Խաչատրյանը, թիմի ավագ, Կարեն Տիգրանյանը, Ռոբերտ Պալոյանը, Գևորգ Սիրունյանը, Հովանես Պապիկյանը եւ Դավիթ Մալոյանը։ Շատ լավ արդյունք ենք ցուցաբերել, բավականին շատ թիմեր կային, նույնիսկ Վրաստանից 2 թիմ ունենք, որը բավականին ուժեղ թիմեր էին։ Հավելենք, որ մեր քաղաքի աղջիկների թիմը երկու ընկերական հանդիպում է անցկացրել Արտիկի բավականին լավ համալրում ունեցող թիմի հետ ու արձանագրել մեկական հաղթանակու պարտություն։ Սամվել Աղայան, Ռաֆայել Ավետիսյան, այսօր